Պարոն Ստեփանյան, սկսենք հավի ձվի գնից հաստատությամբ, որը զատիկին ընթառաջ միշտ բարձրանում է։ Այս տարի էլ ենթադրություններ կան արդեն, որ գնաճ լինելու է հավկիթի, դրան գումարվում է նաև այն իրողությունը, որ ըստեյության թշնաբույսները նաև խնդիր կունենան, որովհետև կերի պակաս կա։ Այսինքն մենք ինչ գնաճի սպասենք այս պահը։ Ապրեք, մանավանդ վերջի պահը շատ լավ ընդգծեցիք։ Վիճակը իրոք մեծ անորոշություն կա այսօրվա վիճակով, բայց հաշվի առնենք, որ մենք հունվարին երհարտադրություն ունեցանք ձվի, և եթե հիշում եք, ինքնարժեքից ցածր գնով իրացում էինք կապը։ Հիմա մենք ձգտում ենք կարունացնել գնելու շուկան, թե ինչ գինք ունենա զատիկին, բնականաբար բոլորս սպառող ենք, բացի արտադրող լինելու, ձգտում ենք, որ օպտիմալ գնի վրա շուկա մտնենք, իրացում կազմակերպենք, որ մեր սպառողներին շատ չանանք ստացնենք և դժգոհություն չառաջացնենք։ Բայց վերջի պահը դուք ճիշտ ընդգծեցիք, որովհետև արդեն ես մեկ շաբաթից ավելա ամբողջ արտադրությունը բացարձակապես կախված է ներկրումից, որովհետև մենք ներ ենք կրում տարեկան, եթե օգտագործում ենք 140-ից 150 000 տոննա, ամսվա կտրվածքով 354-400 տոննա համակցվածք էր, դրա մոտ 80%-ը ամբողջությամբ հատիկաֆուրաժ է, որը ամբողջությամբ ներակրվում Ռուսաստանից, Ուկրաինայից, և այստեղ լուրջ պրոբլեմներ առաջանում։ Որպեսզի ավելի հստակ ասեմ, մենք արդեն 14 օրա լարսում ունենք մոտավորապես 30 մեքենա, միայն մեր ոլորտի արտադրողները, որոնք չեն կարողանում դուրս գան և անան։ Երեք չէ առաջորդը նույնիսկ արդեն հետ են դպել, մեքենաները գնացել են, դատարկել են։ Այս իրավիճակից դուրս գալու արգելքի։ Այսինքն ընդդեղել է անորոշություն։ Այսօր լարսում անորոշություն է։ Հստակ չեն տիրապետում, թե այդ սահմանափակումները ինչին ա վերաբերվում, ինչ քանակությամբ ա եւ այլն։ Բայց մենք կռահեցինք, որ ավելի շատ ստեղ, եթե սահմանափակումներ լինեն, ավելի շատ ռուսական դաշնության կողմից դիտվում է որպես իր ապրանքը իրացնելու ավելի լավ գնով։ Ու ասեմ ձեզ, այս վերջի երեք ամբողջը ինչ որ ունենք, ասենք ճանապարհին, որ դեռ չեր անցել, սա վերջի տվյալներն եմ ասում, մենք հետ ուղարկեցինք, դատարկեցինք և ստիպված պատրաստի համակցված կեր գնացինք, որը թույլատրվում է։ Իսկ դա մեր ծախսերը մոտավորապես 30-35%-ով ավելացնում է։ Այսինքն, եթե արագ վերլուծենք իրավիճակը, մենք չենք կարողանում նույնիսկ ընթացիկ կամ սպասվելիք ինքնարժեք ունենալ կամ ծրագրավորել։ Սա նշանակում է աշխատել անիվների վրա ամենապարզ։ Իսկ դա նշանակում է գնալ մորթի, քչացնել արդեն քանակը։ Աստված չանի, մենք էլ տեսել ենք արդեն, և անցյալ տարի այս տարվա գերարտադրությունը կախված էր անցյալ տարի արտադրողները կարողացան նախապես այդ գլխաքանակները ներկրել, որպեսզի մենք այս տարվա զատիկին կարողանանք մեր սպառողներին, ժողովրդին նորմալ գնով անհրաժեշտ քանակի, ուրեմն ձու և միս մատակարել։ Գլխաքանակները ներ են կրել, գլխաքանակները կան, բայց քանի որ մենք կոնկրետ օգնություն չստացանք նաև կառավարությունից գերարտադրության ժամանակ, որը իմ կարծիքով անհրաժեշտ էր, որովհետև թե գերարտադրության և թե արտադրության ժամանակ խիստ անհրաժեշտ արտադրողներին կոնկրետ օգնություն, ֆինանսական, հարկային և այլ արտոնություններ։ Այսօրվա վիճակով մենք փաստացի կանգնած ենք նման իրավիճակի դեմ, ունենք արտադրողները մեկ շաբաթվա պահոստային, կեր խոշոր գերարտադրողները, խոշոր գործարանները, որոնք պրոֆեսիոնալ գերարտադրողներ են, նրանք պաշարները կազմում է 1-ից 1.5 ամսվա։ Եվ արդեն լիմիտավորված է, այս երկու օրը լիմիտավորված է։ Ստեղ ավելի շատ կտուժեն նրանք, ովքեր որ պաշարներ չունեն, իսկ պաշարներ չունեն մանրերը ու փոքրերն ու միջինները։ Այսինքն փակվում են նրանք։ Ես չեմ ուզում այդ խոսքը ասել, որովհետև արդեն այդ փորձը ունենք 2 տարի առաջ, նորից նույն բանը կրկնվեց,
թեր արտադրություն եղավ, հետո նորից գեր արտադրություն եղավ, լա։ Այստեղ ամբողջ խնդիրը հարկավոր է լուծել ավելի շատ ռազմավարական տեսանկյունից։ Երևույթն եմ խնդրում, քանի ասենք տնտեսվարողի է վերաբերում օրինակ այս խնդիրը, մանրների մասին է խոսքը, քանիսն են փակվելու վտանգի առաջ։ Դուք դժվար հարց եք տալիս, ես չեմ ուզում հուսախապանել այն ընկեր անհատձեռներեսներին կամ ֆերմերներին, որոնք հույս ունեն, որ իրանք չեն փակվի ու կշարունակեն գործունեությունը, որովհետև շատ դժվարությամբ նրանք վերականգնվել են։ Մոտավորապես ընդհանուր թիվը 56 ֆերմերային տնտեսություններ, ոչ մասնագիտացվածի մասն է խոսքը։ Ընդհանուր առմամբ մենք ունենք 10-11 ձու արտադրող մասնագիտացված տնտեսություններ և 8 խոշոր միս արտադրող տնտեսություններ։ Եվ հիմնական կերի ու հատիկաֆուրաժի օգտագործումը այդ տնտեսությունները։ Այսինքն կարիքները նրանց այսօրվա վիճակով արդեն գնում են դեպի զրոյական վիճակ։ Օրերի հարցը։ Մենք սպասում ենք, որ գոնե ամենահուշը 2-7 օրը պետքա որ կարգավորեն։ Այսինքն կբացեք ինչ հիմնավորվրա։ Այսինքն կարգավորելի հարցը դա Ռուսաստանի Դաշնության ու մեր պատվիրակության հանդիպումն է, որ փաթեթ են ներկայացրել, ինչքան մենք տեղյակ ենք, եւ հուսադրող բան կա, որ Ռուսաստանի Դաշնությունը մեր պահանջարկը կբավարարի, բայց չի բավարարի դրանից ավել պահանջարկ, մտավախություն ունենալով ռեքսպերտի կազմակերպելուց, այսինքն Հայաստան եւ այլն։ Բանից դուրս է գալիս, որ մենք տեղյակ չենք, որ Հայաստան մտնող ծորենի եւ այլ որոշ քանակությամբ ռեքսպերտ անի։ Հա, այսինքն բայց արտադրողները հնարավոր չի, որ այդպիսի բան անեն։ Հազիվ արտադրողները իրենք վերում են իրենց կարիքները բավարարելու համար։ Կառավարության ներկայացուցիչներն են հանդիպել փաթեթը ներկայացրել։ Այո։ Ահա, եւ խոստացել են, որ որոշակի Այո, մեր վերջի տեղեկությամբ դրական ազդակներ կան։ Մեր նախարարությունից, փոխնախարարները, որ դրական ազդակներ կա։ Հույսներս չեն գործնում, բայց վատարագույն դեպքը նաեւ է, որ դուք հարցրեցիք, վատարագույնը նաեւ է, որ գլխականակ մենք ստիպված գլխականակ չհանենք արտադրությունից, այսինքն պարտադիր մորտ կազմակերպենք։ Սա մեր ամբողջ աշնան աշխատանքը անցած տարվա ուղղակի ջուրն է ընկնելու գնա։ Եթե մորթը լինում է, հետո քանի տարի է պետք, որպեսզի նույնքան։ Դե ձվի առումով դուք ականատես եղաք։ Մենք 2-3 տարին մի տարի պետքա որ վերականգնվի, տարի-տարեկես, եւ երրորդ տարին մենք փաստի առաջ ենք կանգնում։ Այսինքն մտավախություն ունենալով որ կորոնավիրուսը պատերազմա, մենք անցյալ տարի պահանջվող քանակից ավել գլխականակ ներգրեցինք, որպեսզի այս տարի հանգիստ լինենք, ու հիմա հանդիպում ենք մի այլ պրոբլեմի հետ, այսինքն կերի պրոբլեմի հետ։ Դրա համար այն ինչ որ մենք ձեռք ենք վերել, ձգտում ենք, որ ուղղակի վերջնական տարբերակով անհուսալի վիճակում նոր այդ գլխականակին ձեռք տանք, որտեղ մի բան ասեմ, մենք ՅԱՏՄ-ը եւ ՍՆԳ-ի երկրների մեջ, ես չեմ ասում եվրոպական մի շարք երկրների մեջ, Լեհաստան, Հունգարիա եւ այլ, բացառիկ հաջողություն ա եղել, ասեմ դա, որ անցյալ տարի մենք գերազանցել ենք նախորդ տարվա ցուցանիշները, եւ ձվի եւ մսի։ Հա, դուք եկաք ամենացավալի հարցին, որ մենք տարիներ շարունակ հարցը բարձրացնում ենք, դա արդեն ռազմավարական է, սեփական կերի արտադրության բազա ունենալով։ Այն դեպքում, որ մենք ունենք այդքան անմշակ հողատարածքներ, ունենք եւ վարելահողերի չօգտագործում, եւ ոչ վարելահողերի։ Թշնամուծներ, ինչու՞ չեն վերցնում այդ վարելահողերը, ինչու՞ չեն ցանում։ Թշնամուծները, դուք եթե լսեցիք փոխնախարարին, ասեց, որ օրենսդրական լուրջ բանը խոչընդոտներ կան սեփական փոքր հողակտորների վերաբերյալ։ Մենք կառավարությանը առաջարկել ենք հետևյալը. գոնե մեր արտադրանքի պահանջարկի 10-15%-ը մենք կարողանանք տեղում արտադրել, որովհետև Ղարաբաղը չկա արդեն։ Մենք Ղարաբաղից տարեկան 20-25,000 տոննա հացահատիկ ֆուրաժ ենք ստանում, որը հիմա իրանք են մեզնից խնդրում, որ մենք տանք։ Սա էլ ավելացել։ Իսկ ինչ ասեց կառավարությունը։ Հիմա կառավարության առաջ մենք ծրագիր ենք ներկայացրել, որ
մի քանի գոտիներում, տարածաշրջաններում, օգնեն մեզ վարձակալության հիմունքներով չմշակվող հողատարածքներ տան։ Եվ տեղական մարմինների հետ աշխատելով մենք պայմանավորվենք, որ մասնավոր հողակտորները վերցնենք, մեծացնենք, որ ցանքաշրջանառությունը եւ այլն ավելի ուրեմն ինտենսիվ կազմակերպվի, ինքնարժեքը ավելի ցածր լինի։ Եվ այդ նույն սեփականատերերին ներգրավենք աշխատանքի հենց իրանց հողի վրա։ Պայմանավորվելով, որ տարվա սկզբից մենք կապահովենք իրենց պահարտանյութը, վառելիք, իսկ ներքահավաքի ժամանակ պարտավոր են իրենք մեզ վաճառելու, չհանելու շուկա։ Հիմա այս ծրագիրը մենք առաջարկել ենք, բայց արդեն 2-3 տարի է կանգնած վիճակում, այսինքն մենք պատրաստ ենք այդ անմշակ հողերից որոշ քանակի, նույնիսկ մենք հայտարարեցինք, որ 1000 հեկտար պատրաստ ենք որոշ քանակի հող վերցնել եւ ինքներս այդ հողը մշակել։ Անկախ նրանից, թե ծորենի գինը կլնի 140 դրամ, որը շատ բարձր է համարվում, մենք հաշվել ենք, նույնիսկ այդ պայմաններում գնում ենք, որտեղ նման իրավիճակների դեպքում հիմա ծորենի գինը $210, այսինքն 110-120 դրամից արդեն բարձրացել է 430 դրամի։ Այդ պայմաններում նույնիսկ մեզ ձեռ էր տալիս բարձր գնով տեղական հացահատիկ արտադրելը։ Սա ամենակարևոր ու ամենախիստ պայմանն է, այսինքն մենք ունենք տարեկան աճի հնարավորություն, թեև թռչնամասի եւ ձվի, ձվին արդեն փաստացի է, որտեղ քանի տարի է ինքնավարությունով նույնն մսի, բայց չունենք այն ռեսուրսը, որ մենք կարող ենք մշտապես ուրեմն հատիկաֆուրաժ ձեռք բերել մեր գլխաքանակը պահելու համար։ Պլյուս դրա մի հատ էլ կարևոր առանձնահատկություն կա, որ էլի նորից քանի տարի վարձացնում ենք, կառավարությանը խնդրում ենք աջակցել, մասնակցել։ Դա նաեւ որ ամեն տարի մենք դրսից ներենք գնում մեկ օրեկան ճտեր, եւ ացան հավի եւ բրոլերի, եւ դա անընդհատ է կատարում։ Եվ դա կատարում է ստիպված, ու մենք չենք կարողանում վաճառողից խնդրել այն ժամանակահատվածներում տալ մեզ այդ գլխաքանակը, որոնք մեզ է ձեռնտու։ Իրանք առաջարկում են իրեն ժամանակահատվածը, բայց ստիպված են վերցնում։ Բայց որ հաշվի ենք առնում, թե ինչ աշխարհագրական բանով ենք մենք ձեռք բերում, 3000 կիլոմետրի վրա, 500 կիլոմետր Ռուսաստան ամբողջությամբ, ու անցյալ տարի թռչնագրիպի պատճառով մոտ 6 միլիոն գլխաքանակ կորցրեց Ռուսաստանը, մենք կորուստ չունեցանք, բացարձակապես մեր հարևան երկրները կորուստ են ունեցել։ Դա էլ ասում եք Հայաստանի կառավարության ի՞նչ եք խնդրում։ Տոհմային փոքր տնտեսություն, որպեսզի մենք տեղում ունենանք մայրական կազմ եւ տեղում վերցնենք արտադրությունը կազմակերպելու համար այդ մայրական կազմի։ Ինչ են ասում, ինչ։ Հարցը նա է, որ կառավարությունը ասում է՝ դուք ձեր ուժերով արեք։ Մենք մեր ուժերով չենք կարողանում անենք, որովհետև բոլոր ընկերությունները ունեն վարկային խոշոր պարտավորություններ, մեկ չէ, երկու կամ ավել, այսինքն հազիվ կարողանում են գնալ։ Իսկ տոմային տնտեսությունը ամբողջ աշխարհում կառավարության հովանավորության տակ է իրականացում, նրա հետ վերադարձը ներդրման 5-ից 6 տարի է, այսինքն ոչ մի բիզնես, որը ասենք մսի բիզնեսում 60-90 օրում է հետ վերադառնում, ձվի բիզնեսում 140-160 օրում սկսվում է հետ վերադարձը, մայրական կազմը ձևավորելու համար մեզ պետք է 2-3 տարի, որ հետո սկսվի վերադարձ կատարել։ Ասենք երկարաժամկետ ենք։ Երկարաժամկետ, միանշանակ։ Այդ այն դեպքում, որ մենք հետո կարող ենք բանը արտահանել նաև տոմանյութը ՀԱՏՄ երկրներին։ Հրապարակալություն։